Երկչուհի նախկին պատգամավոր Շուշան Պետրոսյանը վերջերս անկեղծ խոստովանել է, որ ներկա չի գտնվել Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Երգիչ Հայկոյի հրաժեշտի ոչ մի արարողության։ Երկչուհի այս քայլը շատերը դիտարկեցին որպես էգոիզմի դրսևորում։ Մարդիկ ինչ գիտեն, ես ինչ եմ զգում, ցուցակ ասեմ, ինչ չափանիշներով եմ տարապում կամ ապրում, Հայկոն կա, չեմ գնացել, որ իրեն տենց չտեսնեմ և ուրախ եմ, որ չեմ տեսել, որովհետև ինքը կա, ում պիտի պատմեմ, ով պիտի դատի ինձ, ով իրավունք ունի, ով գիտի իմ ներաշխարը, միացնում եմ վերև երկը ու գնում եմ հետևից, ինչ-որ մեկը կա, որ պիտի քննարկի իմ ու Հայկոյիս հարաբերությունները, ուր ենք հասել, օպերայի կողքով ֆրֆռում էի, քայլում էի, գնացի Կասկադում նստեցի, օրերս իր հարցազրույցում անկեղծ խոստովանել է երկչուհին, վերջին խոսքով վերջին անգամ Հայկոյի հետ զրուցել էին սեպտեմբերի սկզբին, պայմանավորվել էին հանդիպ։ Շուշանը խոստովանել է, որ չի կարողանում առանց արտասվելու լսել Հայկոյի վերև երգը։ Տաքսիով իջնում է, երբ ռադիոյով գնաց այդ երգը։ Ասացի, խնդրում եմ անջատեք, որովհետև ես փլվում եմ այդ երգից։ Իսկ այդ օրը համերգս էր, չէի կարողանա երգել, պատմել է երգչուհին։